Եվ պարոնայք, ինչպես գիտեք, դեկտեմբերի 1-ին և 2-ին կայանալու է արդեն երկրորդ գիտության և գործարարության օրեր համաժողովը, որը նախաձեռնվել է էկոնոմիկայի նախարարության կողմից և նպատակ ունի գիտնականների, բիզնեսմենների և այլ հետաքրքրված անձանց միջոցով պարզել, թե ինչպես պետք է անենք, որպեսզի Հայաստանում գիտությունը դառնա ավելի, բիզնեսը դառնա ավելի գիտելիքահեն, տնտեսությունը դառնա ավելի նորարար, ավելի մրցունակ, որի ընթացքում բազմաթիվ բանախոսներ հանդես կունենան և այդ թվում գլխավոր բանախոսը հայտնի գրող, բիզնեսմեն, գիտնական մեր սիրելի Նասիմ Թալեբը, լինելու են նաև այլ շատ հայտնի գիտնականներ, ինչպես օրինակ Հարվարդի պրոֆեսոր Սեզար Իդալգոն, որը հայտնի է իր տնտեսական բարդության տեսությամբ, Քեմբրիջի համալսարանից և այլ համալսարաններից այլ գիտնականներ։ Խոսքը հիմա ուզում եմ փոխանցել Նասիմ Թալեբին ողջույնի համար, որից հետո ուրախ կլինենք պատասխանել ձեր հարցերին։ I'm extremely honored to be here and to come to Armenia. It's my first visit. I came from Beirut with a plane full of Lebanese Armenians, so I have the feeling of, I've been here before in a previous life. Particularly that I've done studies and genetic studies about the first population of Mount Lebanon, and they came from Armenia. We have now evidence, the first population ever. So I'm particularly honored to be part of a conference on science and business. Do you need to translate? Or? Yeah, we can make any pauses. Okay, I can stop here. Finish because I basically feel like I'm a businessman, and got to science via very non-conventional ways, and so I view science like a businessman views science. I view it like a practitioner, and I was a trader initially doing mathematical trading. Then I realized that when you go from science to reality, you view the world in a very distorted way. When you go from reality to science, and that'll be my talk tomorrow, the world is completely different. It's a completely different representation of the world that you have in your head. Should I stop? Բարի օր, տիկնայք և պարոնայք, պիտի ասեմ, որ ինձ համար իսկապես մեծ պատիվ է և մեծ երջանկություն լինել Հայաստանում։ Ես Հայաստանում առաջին անգամ եմ, նոր եմ այցելում Հայաստանը և գալիս եմ մի ինքնաթիռով, որը ժամանել է Բեյրութից, ինքնաթիռում շատ էին հայերը և ես պիտի փաստեմ, որ Լիբանանում գիտենք, որ հայերի համայնքը բավական մեծ է, նաև ես կարծում եմ, որ անցյալ կյանքում կապ եմ ունեցել հայերի հետ։ Գիտեք, վերջերս ուսումնասիրություն էի կարդում, որը վերաբերում է գենետիկային և այնտեղ խոսվեց այն մասին, որ Լիբանանի առաջին բնակչությունը առաջին բնակչությունը նաև բաղկացած էր հայերից, սա շատ կարևոր է, կուզենայի դա փաստել։ Ինձ համար կրկնակի ուրախություն է, որ ես գիտության և գործարարության օրերին եմ ներկա գտնվելու այս կարևոր համաժողովին, և գիտեք, ես ինձ համարում եմ բիզնեսմեն, այսինքն որպես գործարար եմ անցել գիտեպի գիտության ճանապարհը, այդ ճանապարհը այնքան ստանդարտ չի եղել, ոչ ավանդական կերպով եմ գնացել, քանի որ սովորաբար այլ անցում են կատարում դեպի գիտություն, իսկ իմ ճանապարհը տարբերվել է։ Ես պրակտիկ եմ և իմ բնույթով, իմ աշխատանքով նաև trader եմ, ամենասկզբում հենց trading-ով էի զբաղվում։ Սակայն գիտեք, երբ որ գիտությունից գալիս է իրականություն, դա մեկ այլ բան է։ Իսկ երբ իրականությունից գալիս է գիտություն, բոլորովին այլ բան է եւ այնտեղ դրա մասին վաղ եմ խոսելու, վաղը դրա մասին շատ է խոսվելու, սա լիովին այլ աշխարհ է եւ դա պետք է իհարկե հաշվի առնել։ Ես եւս պետք է խոստովանեմ, երևի բոլորը գիտեն, որ ես էլ
նախարար եմ դարձել բիզնեսմեն դառնալուց հետո եւ կարող եմ ասել, որ դա էլ իմ փոքր այլ իրականություն է ու դրա մասին ես երևի վաղը նույնպես կխոսեմ։ Հիմա ուրախ կլինենք պատասխանել ձեր հարցերին։ Առաջին հարցը ուղղված է պարոն Թալեբին։ Նախ դուք Հայաստանում գիտության զարգացվածության մակարդակը ինչպես եք գնահատում եւ գիտության ու գործարար ոլորտների փոխգործակցության ինչ հնարավորություններ եք տեսնում։ Եվ երկրորդ հարցս միանգամից հնչեցնեմ ուղղված է պարոն Քերոբյանին։ Պարոն Քերոբյան, գիտության եւ գործարար ոլորտների փոխգործակցությունը ձեզ ինչ հնարավորություններ կբացի Հայաստանի տնտեսական դաշտի համար, տնտեսական աճի վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Շնորհակալ եմ։ My profession is basically dealing with uncertainty. Decision making under incomplete information, under the mess of the real world, but do it as formally as possible. So, and the way you can tell if someone is a good risk-taking person, that is a business person, and at the same time a good scientist, is if they tell you, I have no idea. Okay, so. So I don't know about Armenia specifically, and it would be it'd be exactly the opposite of everything I stand for to come give Armenians advice on what Armenia should be doing. But so I can talk in general that from my experience we have numerous. I've seen and I've met numerous Armenian people around the world. The Lebanon has many of the scientists are Armenian, including the Nobel Prize, the recent one. So it's a different, actually, and then we have, of course, another Lebanese Armenian, partly Lebanese Armenian with a vaccine. So I can see it casually, but as both a trader, a scientific trader, and a scientist, I haven't worked on it, so it's hard for me to give information on something. You probably, anybody on the street would probably know more than myself about, because I haven't looked at it. Ես պիտի ասեմ, որ ես մասնագիտությամբ մարդ եմ, ով զբաղվում է հիմնականում անորոշության գաղափարների հետ, այսինքն որոշումների կայացման մակարդակով եւ անդադ սա իրականացնում եմ իրական աշխարհում, որը լի է ներողություն քաոսով, եւ այնտեղ շատ քաոսային իրավիճակ է տիրում, այսինքն երբ որ խոսում ենք հնարավորությունների մասին, հավանականությունների մասին, դա էլ պիտի հաշվի առնենք, որ անորոշությունը իսկապես շատ կարեւոր է։ Որպես գործարար, իսկ ինձ համար գործարարը այն մարդն է, ով որ անդադ ռիսկի է գնում, ես կուզենայի ասեի, որ նաև որպես գիտնական դժվար է այդ հարցին հստակ պատասխան տալ, որովհետև ես իրականում գաղափար անգամ չունեմ։ Հայաստանի մասին կոնկրետ չեմ կարող խոսել այն առումով, որ միայն ընդհանրական կարող եմ խոսել եւ կարծում եմ, որ ամենաճիշտ մարդը չեմ կարելի այս հարցը տալ։ Ճիշտ է, ինչպես ասացի, Լիբանանում շատ տարբեր հայեր կան եւ դա մեզ համար իսկապես շատ կարեւոր է, հայերին ես ծանոթ եմ, վերջերս նաեւ Նոբելյան մրցանակակիր եղավ Լիբանանահայ, այսինքն դա էլ է շատ կարեւոր, բայց միգուցե ցանկացած անցորդի, եթե փողոցում այդ հարցը տակ, ավելի լավ պատասխան կարողանա ունենալ Հայաստանի իրավիճակի մասին, իսկ ես որպես տրեյդեր, որպես գիտնական, պարզապես պիտի ասեմ, որ այդքան տեղեկություն չեմ կարող այս բանին տալ, իմ խոսքը ավելի շատ ընդհանրական բնույթ է կրում։ I may just add one more thing from my family. I mean, I grew up around Armenians in Lebanon, and it's unfortunate that what little Armenian I know as a kid disappeared from my mind. But I've noticed one thing, that there's a lot into what I call tekne versus episteme. Sorry, what Tekne. Tekne is a know-how that you cannot put in textbooks. That you learn from a professional, and that is the reason Europe pulled up is not because of the science as presented as a abstract pursuit, but it pulled up because unlike China, it favored
no physical, what we call the implicit know-how, not explicit, that you cannot put in books. And from my childhood in Beirut, I noticed that a lot of this technique was present in the Armenian community. A lot of these things, and it's a big mistake for many countries who wanted to develop to focus on university education rather than focusing on technical education in high school. And the President of India, as the Prime Minister of India, I mean, I went and made a comment in India once, and a year later, the Prime Minister of India said, "I'd rather open 1,000 schools than one university." That was 1,000 high schools, he meant. So it was, that's my idea. So, and this is the only thing I can say, that's particular to my point of view, and the intersection of my work about Armenia. Ես երեխայի երբ Լիբանանում էի ապրում, Լիբանանում եմ մեծացել, բայց ճիշտ ասած բավական երիտասարդ հասակում արդեն տեղափոխվել եմ եւ չեմ կարող շատ մանրամասն պատմել թե հայ համայնքի դերը ինչպիսին է Լիբանանում, ուղղակի մանկությունից այս հիշողությունները իսկապես ունեմ։ Կուզենայի ձեզ հետ խոսել շատ կարեւոր մի երևույթի մասին, սա տեխնիկական գիտելիքն է, այսինքն know-how-ը եւ էպիստեմոլոգիական գիտելիքը, այսինքն գիտեք երբեմն գիտությունը դիտարկում են որպես վերացական մի երևույթ, որը իրականությունից կտրված է, դա այդպես չէ, որովհետև մենք ապրում ենք ֆիզիկական աշխարհում եւ պիտի կենտրոնանանք այն գիտելիքի վրա, որը իսկապես պրակտիկորեն կարելի է կիրառել, այլ ոչ այն գիտելիքի, որը դասագրքային է եւ տեսական բնույթ է կրում, եւ պիտի ասեմ, որ որքանով հիշում եմ Բեյրութի հայ համայնքը հենց այդ գիտելիքին տիրապետում էր, այսինքն շատ լավ կարողանում էր կիրառել այդ տեխնիկական գիտելիքները, պրակտիկ գործառնական գիտելիքները, եթե թույլ կտաք։ Կարծում եմ, որ զարգացման ուղի բռնած տարբեր երկրներ, տարբեր կազմակերպություններ հաճախ այդ սխալն են իրակ կատարում։ Ինչ սխալ, այն, որ ենթադրենք բացում են մեկ համալսարան, այլ ոչ դպրոցներ, քոլեջներ եւ ավագ դպրոցներ։ Ես դրա մասին խոսեցի եւ խոսեցի Հնդկաստանի վարչապետի հետ, այսինքն նա ներկա էր այդ խոսակցությանը, դրանից ուղիղ 1 տարի անց Հնդկաստանի վարչապետը իր խոսքում ասաց, որ ավելի լավ է, որ 1000 դպրոց բացի, քան 1 համալսարան, եւ դա ինձ իսկապես շատ ուրախացրեց, որովհետեւ հենց այդ գաղափարի մասին էր գնում խոսքը։ Միակ բանը, որը կարող եմ ասել, որ պետք է կենտրոնալ տեխնիկական, պրակտիկ գործնական գիտելիքների վրա, know-how-ի վրա, եւ դա Հայաստանի համատեքստում եմ, ըստ իմ կարծիքի կարեւոր կլինի։ Չէ, ես Շնորհակալություն հարցի համար, գիտեք, որ Հայաստանի Հանրապետության կառավարության այսօրվա տնտեսական քաղաքականության գլխավոր առանցքը պտտվում է աշխատանքի արտադրողականության շուրջ եւ մեր բոլոր գործողությունները, մեր բոլոր ծրագրերը ուղղված են նրան, որպեսզի ընկերությունները դառնան ավելի բարձր արտադրողական, ավելի արդյունավետ, ավելի էֆեկտիվ եւ այդ առումով բնականաբար մի քանի այսպես ասենք աճի հենասյուներ կան, որոնց արդյունքում կարելի է հասնել նշված թիրախին, դրանց մեջ կան, ասենք, ընկերությունների մոդեռնիզացիան եւ դուք գիտեք, որ կառավարությունը շատ մասշտաբային ծրագիր ունի ընկերությունների մոդեռնիզացիայի տնտեսության արդիականացման վրա։ Մենք նախաձեռնություններ ունենք ընկերություններին թվայնացման ուղղությամբ օժանդակելու, բարձր որակավորում ունեցող մասնագետների ներգրավման, այս պետք է նշել նաև, որ ընկերությունների կողմից գիտահետազոտական աշխատանքների իրականացումը եւ գիտության ներծծումը իրենց առօրյա բիզնեսի մեջ տալիս է այն, այսպես ասենք, մրցակցային առավելությունը ամբողջ աշխարհում, որը դարձնում է իրենց ավելի բարձր արտադրողական, ավելի մրցունակ, ավելի շատ շուկաների հասանելիություն ունեցող եւ այլն։ Եվ այդ առումով մեր համար շատ կարևոր է, որպեսզի ընկերությունները գիտությանը չվերաբերվեն որպես, ինչպես պրոֆեսորը ասեց, ինչ-որ վերացական եւ
իրական կյանքի հետ կապ չունեցող բանի, այլ հակառակը, այսպես ասենք, ներդրումներ անեն գիտահետազոտական աշխատանքների մեջ, ստանան իրենց համար ցանկալի արդյունքները, որը կարողանան հետո կիրառել իրենց արտադրանքի, իրենց ծառայությունների մեջ եւ ստանալ ավելի բարձր հավելյալ արժեք ունեցող եւ ավելի մրցունակ արտադրանքներ, ապրանքներ արտահանող կամ վաճառող ընկերություններ։ Այնպես այդ առումով մեր համար այս կոնֆերանսը շատ կարևոր է, որպեսզի, այսպես ասենք, մի հարկի տակ հավաքենք գիտնականներին, գործարարներին, պետական պաշտոնյաներին, չէ, որպեսզի հասկանանք, թե ինչպես մերձեցնենք այս երեք համայնքներին իրար հետ ու արդյունքում ստանանք ավելի բարձր արտադրողական տնտեսություն։ Ազատություն ռադիոկայան, Անուշ Մկրտչյան, իմ հարցը ուղղում եմ պարոն Թալեբին, գալով ձեր գրականությանը, որտեղ էլի բավականին ոչ վերացական բաների մասին եք խոսում, տնտեսագիտություն, քաղաքականություն, փիլիսոփայություն կա նաև իհարկե, օրինակ հենց երբ խաղադրույքը սեփական մաշկտ է, գրքում շատ կոնկրետ հարց եք բարձրացնում, ինչու են այսօր քաղաքական գործիչները այդքան անպատասխանատու։ Հետո դուք ձեր հարցին իսկ պատասխանում եք, որովհետև իրենց սեփական մաշկը չեն դրել խաղադրույքի, որովհետև այն բոլոր որոշումները, որոնք նրանք կայացնում են, իրենց համար սպառնալիք չեն։ Անգամ համեմատական եք կատարում աշխարհի լիդերների հետ, որոնք կարծես այսօր համակարգչային խաղ են խաղում երկիրը կառավարելով։ Նման իրականության մեջ կխնդրեի դուք ասեիք, որոնք էին այն մարտահրավերները, այն վտանգները, այն սպառնալիքները, որ այսօր համաշխարհային այսպիսի կառավարման դեպքում, պարագայում կարող է մարդկությանը սպառնալ եւ դրան հաջորդող մեկ հարցել, որոնք են այն հնարավորությունները, որոնցից պետք է հենց այսօր օգտվել եւ բաց չթողնել։ Շնորհակալություն։ Sorry. Basically, comes back to how to link reality to ideas. Is that a lot of people believe in incentives. Capitalism, we thought, was about incentives, meaning you benefit from. If you do something good, you benefit from it. In fact, when I said no, you only have equilibrium when you have disincentives. You contact reality. In other words, if you make a mistake, you pay for it to some extent. That's the idea in the game, and that puts you in contact with reality. So that is, and separate people who are calibrated and people who are not, based on that. For example, I write a lot about the pseudo expert. The pseudo expert, pseudo is a person who has all the attributes of an expert, except that, hey, you know what, that doesn't work. Like we notice that in political science and a lot of universities in America, among commentators in Washington. Now, what's the difference between the pseudo-expert and the real expert? Well, we know, anybody knows who's an expert. My grandmother would tell me, it's a profession she didn't like, those are pseudo-expert. A dentist is an expert, because you walk in, and if you come out, okay, if you come out with half your, losing half your jaw, you know that she or he is not an expert. The plumber, is an expert. There is contact with reality in terms of selection and punishment. But commentators in Washington on world affairs can talk and talk and talk for 40 years, and nobody would know that they don't know anything. Okay. Because there's no contact with reality. So that's a level one. Level two, risk-taking. Today, past a person, I won't name the person,
And that person was infamous in many circles. Why? Because his decisions led to the death of many people and he was not involved. He was not, whereas Napoleon, Hannibal, Alexander the Great, even George Bush Sr. were involved, were in their wars. In other words, they had the downside. As a matter of fact, a leader should have more downside than other people, not less downside. You don't sit in your office and get millions of people to die. And that person was the first, probably that first generation that did that. In old days, your rank in society was based on how much you risked. You risk your life, therefore you're a lord. A lord is someone who protects people by taking risks. We lost that. And why is it necessary to have that? When I drive on a highway, you can drive 200 kilometers an hour against traffic. There are a lot of weirdos in life. We don't see them. Why is it so safe to drive on a highway? The reason is that those who did that are dead because they have skin in the game. So skin in the game is a necessary filter in business, in decision making, in political decision making, in wars, in everything. You don't send a drone sitting in an office in Washington, D.C., air-conditioned office, to kill people. One, it's not fair, and two, it's going to lead to a lot of distortions. I hope I answered the question. Sorry? And about threats, please. What kind of threats are coming from it? Threats? Threats, yeah. Եվ երկրորդ հարցը սպառնալիքների մասին, ինչ սպառնալիքներ են։ What about the threats coming from it? I'm going to be optimistic. I'm telling you some good things are coming from that. Effectively, the world is changing. We're starting to have... We had the old guard without skin in the game, progressively replaced by people with skin in the game, because the role of government today is smaller than it was before. People don't realize if you see the numbers, what's going on. The other thing about skin in the game is that economies now have more skin in the game. In the past, declare war. For example, China and the U.S. All right. In the past, you declare war. You would be, say, the U.S. declares war on China in 1960. China wants to destroy the industrial capability of the U.S. They go and destroy Detroit, upstate New York, New England, okay? Today, China declares war on the United States. They want to destroy the industrial capability of the United States. Where would they send their bombs, their missiles? Wuhan, Shanghai. So U.S. I don't know if this is made in China, but if I were in the U.S., this would be made in China, made in China, made in China, made in China, made in China. Even the flags would be made in China. Okay, so if I were in the U.S., all right. So people have a lot more to lose individually as population from waging wars on other countries, because you realize we had a little bit of a shortage of chips, or a little bit of a shortage of some products, and there was mayhem. Just imagine what would happen if there's a war between U.S. and China. So that is bringing peace, in a way. That kind of skin in the game of the economies, all right? So you can't really wage war on a poor country now anymore. But in a negative sense, I have to think about it. Maybe I'll answer tomorrow in my lecture.
Եթե անդրադառնամ այն գրքին, որը նշել եք, պիտի ասեմ, որ այստեղ խոսքը գնում է նաև իրականության մասին։ Շատ մարդիկ ունեն այն թյուր կարծիքը, որ իրականությունի մեջ կարևոր է խթանը։ Այսինքն մարդիկ, եթե լավ են կատարում իրենց աշխատանքը, անդադ խթանում են ստանում, եւ այս խթանը կապիտալիզմի հիմքում է կարծիք ընկած, այն կարծիքն է, որ մարդիկ ունեն։ Սակայն միշտ չէ, որ խոսքը գնում է օգուտների մասին։ Ենթադրենք շատ հաճախ հակախթան, եթե կարելի է այդ բառը օգտագործել, հակախթանների մասին է խոսքը, այսինքն հավասարակշռությունը պահպանված չէ, եւ եթե դուք իրականացնում եք որևէ սխալ, ապա դրա դիմաց պարզապես պիտի վճարեք եւ դա էլ է շատ կարեւոր։ Ուրեմն կուզենայի այստեղ նաեւ նշեի այսպես կոչված պսևդո փորձագետների մասին, ինչպես ենք կարողանում չափել արդյոք մարդը իսկապես փորձագետ է թե պսևդո փորձագետ է։ Իհարկե պսևդո փորձագետը այն անձն է, ով որ ունի բոլոր փորձագիտական հատկանիշները եւ կարելի է պնդել, որ թերևս փորձագետ է, բացառությամբ նրա, որ չի կարող իր աշխատանքը հստակ կատարել, օրինակ կապ չունի Վաշինգտոնի համալսարան է ավարտել, ինչ որ հեղինակավոր համալսարան է աշխատել, կարևոր տարբերություն կա պսևդո էքսպերտի, պսևդո փորձագետի եւ իրական փորձագետի միջեւ։ Եթե իմ տատիկին հարցնեիք, նա կասեր, շատ հստակ կմատնանշեր, կասեր, սա մասնագետ է, իսկ սա մասնագետ չէ, այս մարդը կեղծ մասնագետ է, ինչպես։ Օրինակ, եթե դիմում եք Վարշավիրի, դուրս եք գալիս եւ տեսնում եք, որ մի բան այն չէ, միանգամից տեսնում եք, որ այդ խնդիրը կա։ Կամ սանտեխնիկի աշխատանքներին դիմելիս միանգամից երևում է մարդը մասնագետ է թե ոչ, եւ իմ տատիկը դա հստակ կմատնանշեր։ Սա առաջին մակարդակն է, իսկ եթե երկրորդ մակարդակով խոսեմ, այստեղ խոսքը գնում է մարդկանց մասին, ովքեր կարող են անդադար խոսել։ Ենթադրենք 40 տարի խոսում են, որևէ դիրք են զբաղեցնում, որևէ բարձր պաշտոն, եւ դուք պարզապես չգիտեք այդ մարդը իսկապես մասնագետ է թե ձևացնում է, որ մասնագետ է եւ պսևդոմասնագետ է։ Երկրորդ մակարդակում մենք խոսում ենք ռիսկերի մասին եւ այն անձանց, ովքեր ռիսկի են դիմում։ Գիտեք, այդպեսի մի դեպք կար, երբ որ մի մարդու շատ էին վատաբանում, որովհետեւ նա պատասխանատու էր տարբեր մահվան ելքով դեպքերի համար, սակայն նա ասում էր, որ ես գիտեք անձամբ ներգրաված չեմ, ուղիղ ներգրաված չեմ։ Հիմա եկեք դիտարկենք պատմական անհատներին, օրինակ Ալեքսանդր Մեծին եւ Ալեքսանդր Մակեդոնացուն կամ նույնիսկ Ջորջ Բուշ ավագին, նրանք եթե պատերազմ էին իրականացնում, պատերազմ էին հրահրում, ով էր պատասխանատու, արդյոք նրանք իրականացնում էին, թե իրականությունից կտրված էին։ Նաեւ կուզենայի ասեի, որ ղեկավարը այն մարդը պիտի լինի, որ պիտի ստանձնի պատասխանատվություն խնդիրների համար, այ ոչ միայն սպասի, որ իրեն գովաբանեն եւ դրական արդյունքների մասին խոսեն։ Միայն ղեկավարը պիտի պատրաստ լինի եւ պարզապես չնստի իր գրասենյակում, այսպես հրամաններ արձակի իրականությունից լիովին կտրված լինելով։ Նախկինում հին ժամանակներում այսպիսի մի իրավիճակ էր տիրում, երբ որ ամենահարգված հեղինակավոր անձը այն մարդն էր, ով իր կյանքը ռիսկի էր ենթարկում, օրինակ լորդ էր դառնում կամ որևէ այդպիսի արիստոկրատ դիրք էր զբաղեցնում, ինչու, որովհետև պատրաստ էր իր կյանքի գնով պաշտպանել այլ մարդկանց, սա կորցրել ենք ցավոք, դա պիտի փաստեմ։ Պատկերացրեք, որ այսօր ես ընթանում եմ շատ արագ մի այրուղիով եւ այնտեղ 200 կմ/ժ արագությամբ քշում եմ մեքենան, վարում եմ ու շատ այլ մեքենաներ կան։ Այստեղ ես անվտանգության մասին չեմ մտածում, որովհետև ինչպես այս գրքում է նշվում, մաշկիս վրա անձամբ չեմ զգում այդ ամենը։ Եվ կարծում եմ, որ բիզնեսմենները, քաղաքականություն մշակող անձինք, քաղաքականությամբ զբաղվող անձինք, պատերազմ հրահրող կամ պատերազմում ներքաշված անձինք պիտի պարտադիր դա զգան իրենց մաշկի վրա, որովհետև եթե չեն զգում, ապա գիտեք կարող են իրենց շատ լավ կահավորված, շատ հարմարավետ գրասենյակում, որտեղ օթորակիչ է գործում, պարզապես մի ստեղնի վրա սեղմել եւ ինչ որ դրոն, ինչ որտեղ անտաչուսարք մարդկանց մահվան ելքի հասցնի, այդ մարդը կարող է պարզապես նստածնել Վաշինգտոնում, մայրաքաղաքում եւ չզգայել, որովհետեւ իր մաշկի վրա այդ ամենը չանդրադառնա։ Ձեր երկրորդ հարցին անդրադառնամ, դուք հարցնում եք ինձ սպառնալիքների մասին։ Դեք ես իմ բնույթով լավատես եմ եւ ուզում եմ ասեմ, որ այժմ իրավիճակը կարգը, աշխարհի կարգը բավական փոփոխվում է։ Ուրեմն առաջ եւ դեռևս մինչ այս պահը մենք անցողիկ փուլում ենք, ընթացումային տեսնում ենք, որ կան մարդիկ, ովքեր իրենց մաշկի վրա չեն զգում իրենց կայացրած որոշումների հետևանքները։ Սակայն սա փոխվում է։ Հետզհետե առաջ են գալիս մարդիկ, ովքեր իսկապես կարողանում են իրենց մաշկի վրա զգալ այն ազդեցությունը, որը ունենում են եւ այսօր կառավարությունները կարծեք ավելի քիչ որոշումներ են կարող ընդունել միանձնյա եւ հաշվի է առնվում նաեւ իրականություն, այդպիսի միտում կա համենայն դեպս, այդպիսի միտում կա նաեւ տնտեսության առումով։ Պատկերացնենք մի պահ, որ 60-ականներին Չինաստանը որոշում է ԱՄՆ-ի դեմ պատերազմ ծավալել եւ ասենք ռմբակոծել
Այդ ռմբակոծությունը պարզ է որտեղ պիտի իրականացվի, հենց ԱՄՆ-ում, այսպիսով ԱՄՆ-ի արտադրողական պոտենցիալը իջիկ կդառնա, կվերանա։ Սակայն, այսինքն Նյու Յորքի ինչ որ հատվածում կարող է ռումբ թողնել։ Սակայն այժմ եկեք պատկերացնենք, որ Չինաստանը ուզում է ԱՄՆ-ի պոտենցիալը վերացնի, այդ դեպքում ինչ պիտի անի։ Եթե պատերազմ սկսվի, ապա այդ ռումբը հենց Շանհայում պիտի ինքնի, որովհետև ամեն ինչ ավելի փոխկապակցված է։ Դեք, ես չգիտեմ Հայաստանում այդպես է թե չէ, բայց եթե լինեինք Ամերիկայում, ես կասեի, որ սա այս բաժակը Չինաստանում է ստեղծված, այս ամենը սեղանն է Չինաստանում ստեղծված, ամեն ինչ չինական արտադրության արդյունք է, ինչ որ կոչվում է made in China, այսինքն չգիտեմ արդյոք այդպես է, բայց կարծում եմ, որ ձեզ մոտ էլ այդպես, նույնիսկ եթե որևէ մեղու է մտնում կամ չգիտեմ ճանճ է անցնում, այդ ճանճն էլ է իրականում Չինաստանում ստեղծվել։ Պիտի ասեմ, որ այս պատերազմները, եթե հանկարծ պատերազմ լինի ԱՄՆ-ի եւ Չինաստանի միջեւ, սա կհանգեցնի մեծ տնտեսական կորուստի, այսինքն պարզապես ապրանքներ չեն լինի, կարող եք պատկերացնել, թե ինչ կլինի։ Մարդիկ իրենց մաշկի վրա սա կզգան։ Եվ քանի որ դուք հարցնում եք, ես խոսեցի դրական կողմերի մասին, բայց դուք հարցնում եք սպառնալիքների մասին, ասեմ, որ պիտի երևի թե այդ հարցի շուրջ մտորեմ, միգուցե վաղը այս գործառույթի օրերի ընթացքում այդ հարցին եւս անդրադառնամ։ Շնորհակալություն։ Կապակցությամբ մենք կառավարությունը սեփական մաշկի վերածում է իր որոշումները։ Շնորհակալություն հարցի համար, քանի որ պրոֆեսորը ասեց այդպիսի կյանքը ռիսկի տակ դնելու մասին, ապա պետք է ստիպվածնեմ հիշացնել, որ ես են մարդկանց եմ, ով դրել է իր կյանքը ու պատրաստ եմ էլի անել դա, որովհետեւ խնդիր չկա, ու բնականաբար էլի մենք մեր աշխատանքի ընթացքում փորձում ենք մաքսիմալացնել այն հնարավորությունները, որոնք այսօր կան, հա, եւ էլի օգտվելով այն խորհուրդներից, որը Թալեբի գրքերում ենք տեսնում, այսինքն շուրջ տալ ռիսկի եւ հնարավորությունների տեղերը, այսպես ասենք, ռիսկը տանել հայտարար, հնարավորությունները տանել համարիչ եւ օգտագործել այն մեխանիզմները, որոնք դեռևս հին Հունաստանում, հին Փյունիկիայում օգտագործել են, փոքր ռիսկերով ստանալ մեծ արդյունք, հա, եւ օրինակի համար մենք կարող գուցե հիշեք, վերջերս քննարկում եղավ հրապարակային, թե ինչպես օրինակ туриզմի զբոսաշրջության ոլորտը միջեր անելու, բնականաբար մենք այնտեղ տեսնում ենք հնարավորություն քիչ ներդրումներ անելով ստանալ մեծ արդյունք, այսինքն մի քանի միլիոն ինվեստիցիա անել օրինակ մարքեթինգի կամ երկրաճանաչելիության մեջ ու ստանալ մի քանի 100 միլիոնի կամ միլիարդի ներհոսք, կապիտալի ներհոսք։ Այսպիսի հնարավորություններ, եթե ուշադիր լինես, անընդհատ օրվա ընթացքում մեր հայտնվում են քո առաջ ու բավական այդ փիլիսոփայությունը որդեգրես ու հնարավորությունները կտրուկ շատանում են։ Հակառակը, երբ որ մենք մեծ միջոցներ ենք ռիսկի տակ դնում եւ ստանում ենք քիչ արդյունքներ, պետք է խուսափել դրանցից։ Էս է այն, որ ես կանեի, կասեի, բայց կարող եմ ասել, որ դուք ինքներդ շատ լավ գիտեք այն մարտահրավերները, որոնք այսօր կան, նույնիսկ անձնական բանի անվտանգության մակարդակով եւ կարող եմ ասել, որ այսօր այն մարդիկ, ովքեր ղեկավարում են մեր երկիրը, բոլորն էլ ունեն այսպես կոչված skin in the game էլի։ Armenia Today լրատվական կայք Արաքսասնողջան հարցս ձեզ է ուղղված, պարոն Քերոբյան, նախ կուզեի հստակեցնեք, թե հաշվի առնելով, որ արդեն երկրորդ տարին է, որ Հայաստանում անցկացվում են գիտության եւ տեխնոլոգիաների օրեր Հայաստանում, ինչ այլ ծրագրեր ունեք, ինչ նոր միջոցառումներ եք մտածում անցկացնել, հատկապես ստարտափերի զարգացման ուղղությամբ։ Եվ երկրորդ հարցս, Forbes-ի տվյալներով Հայաստանում գտնվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության արտաքին ակտիվների վերահսկողությամբ զբաղվող ծառայությունը, նրանց գործառույթների մեջ մտնում է պատժամիջոցները եւ Եվրամիության մաքսային ծառայության վերահսկողությունը։ Խնդրում եմ հստակեցնել, թե ինչու է ծառայության ներկայացուցիչները Հայաստանում, ինչ նպատակով են այստեղ, ինչ մանրամասներ կհաղորդեք։ Շնորհակալություն։ Կառավարության ծրագրերի վերաբերյալ պետք է նշեմ, որ այսօր էլ կառավարության նիստի ընթացքում
ընդունվեց որոշում, որը ուղղված է մշակող արդյունաբերության ոլորտի ընկերություններում նոր աշխատողների ներգրավման խրախուսմանը, այսինքն եթե մշակող արդյունաբերության ոլորտի ընկերությունը աշխատանքի է վերցնում մի անձնավորության, որը վերջին 3 տարվա մեջ չի եղել այդ ոլորտի մեջ, այսինքն չի աշխատել մշակող արդյունաբերության ոլորտում, ապա կառավարությունը իր 12 ամսվա եկամտահարկը հետ է վերադարձնում։ Դա նպատակ ունի խրախուսել մշակող արդյունաբերության ընկերություններին, արագացնել մարդկանց աշխատանքի հրավիրելը եւ առաջանցիկ տեմպերով պլանավորել իրենց աճը։ Պետք է նաև նշեմ, որ կա նաև դրույթ, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի բնակիչներին, մարդկանց համար այդ 3 տարվա դրույթը չի գործում, այսինքն եթե այսօր այդ ընկերությունները այդ ոլորտի վերցնեն մարդկանց աշխատանքի Լեռնային Ղարաբաղից տեղահանված, ապա իրենք եւս կարող են օգտվել այդ արտոնությունից։ Մի քանի շաբաթ առաջ ընդունվեց մեկ այլ շատ հետաքրքիր նախագիծ, որի վերաբերյալ առիթ կունենանք այս 2 օրերի ընթացքում խոսել, դա տնտեսապես բարդ ապրանքների արտադրության ժամանակ նախնական ներդրման մինչև 35%-ի քեշբեքի հնարավորությունն է։ Էլի պետք է կրկնեմ, որ տնտեսական բարդություն ունեցող ապրանքների վերաբերյալ ամբողջ տեսությունը կազմվել է 2 խոշոր գիտնականների կողմից, որոնցից մեկը եւս մասնակցելու է գիտության եւ գործարարության օրեր համաժողովին, դա Ցեզար Հիդալգոն է, որը պետք է խոսի, թե ինչ նշանակում տնտեսապես բարդ ապրանքները, ինչ կարեւորություն ունի դա տնտեսության համար, ու թե դա ինչ առավելություն է տալիս այն ընկերություններին, որոնք դա արտադրում են։ Մի շարք այլ ծրագրեր կա, որ կարող եմ նշել, բայց այսօր թեմայի շատ չեմ ուզում շեղվել, վաղ գուցե դրա առիթը էլի կլինի։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, ապա դու գիտեք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը բազմաթիվ պատժամիջոցներ ունեն սահմանած ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հետ կապված եւ բնականաբար մենք որպես Հայաստանյան կառավարություն փորձում ենք այնպես անել, որ մեր ընկերությունները զերծ մնան երկրորդային պատժամիջոցների տակ ընկնելուց։ Այդ առումով բնականաբար շատ կարևոր է նաև համագործակցությունը այդ կառույցների հետ։ Բնականաբար մենք չենք միացել պատժամիջոցներին, բայց մեր համար շատ կարևոր է, որպեսզի մեր ընկերությունները եւ հետեւաբար մեր տնտեսությունը վնաս չկրի երկրորդային պատժամիջոցների հետևանքով։ Մի հարց էլ հավելյալ, իսկ պատժամիջոցները մի ժամանակ մեր ընկերությունների ոչ մեծ մասը ահագին ընկերություններ հայտնվում էին այդ երկրորդային պատժամիջոցների տակ, հետաքրքիր է, թե վերջին շրջանում, եթե ասենք վերցնենք վերջին 1-2 ամիսների ընթացքում, այդ թիվը նվազել է, թե ոչ։ Այդ թիվը չկա, այսինքն նոր ընկերություններ չեն հայտնվել պատժամիջոցների տակ եւ դա մեր աշխատանքի արդյունքն է։ Մենք փորձում ենք այնպես անել, որպեսզի մեր տնտեսական հնարավորությունները մաքսիմալացվեն, պայմանով, որ մենք մեր ընկերությունները ռիսկի տակ չենք դնի կամ մեր ընկերությունները չեն հայտնվի ռիսկային զոնայում։ Էլի խոսում ենք հնարավորությունների եւ մարտահրավերների մասին, շատ կարևոր է բալանսավորել հնարավորությունները եւ մարտահրավերները։ Արկալրատվական Իրինա Մանասյան, հարցս վերաբերում է պարոն Թալեբին, որը հայտնի է իր կանխատեսումներով։ Մոտակա 10-15 տարվա համար կանխատեսում է արդյոք նոր պանդեմիաներ կամ ֆինանսական կոլապսներ։ Շնորհակալություն։ Let me tell you from the beginning that I don't think we can predict random and tail events. However, we can predict that those who don't know, who are not set up, or the planes that are not set up to deal with storms, would crash. So my business, when I was a trader, I'm still a little bit of a trader, but don't tell anyone. My business was figuring out who doesn't understand tail risk, in other words, risk of these crashes, and make sure that I'm there when they go bust.
So, what are the fragilities? And again, I'm not forecasting. What is the number one fragility of the world? I said that right before COVID. I wrote it in the Black Swan. Okay, sorry. It's predictions. Yeah, it's based, but the source of risk that most people, it is to me, it's a white swan, but most people think is black swan, is still a pandemic. A different one from COVID, it's a pandemic. That's the number one risk. In the black swan, I wrote that was a risk, the main risk, right after that. That's the number one. So before talking about anything else, World War, numero uno, pandemic. I'll continue in a minute. Go ahead. Can you want to? Okay, all right. So that's the number one risk. The second risk is, it's what we did to counter. It's pretty much what the remedy to the great financial crisis of 2008 was actually worse than the disease. So, particularly in the United States, we put interest rates at zero, close to zero for about 15 years, and caused a lot of inequality because of asset price inflation. Real estate values, I think, created more than $100 trillion of real estate values over and above population growth and GDP growth, right? Something like that order of magnitude. And that low zero interest rate regime visibly led to some instability. And now the big risk is a real estate collapse in the United States. So we're not talking about war with China. Whatever is on the front page of the papers is not really a serious risk. The number one risk is pandemic. The second one is a financial collapse because of meltdown of assets owing to the termination of that zero interest rate policy. And we're going to start seeing some of it. So, and of course, another effect is the exponential rise in debt in Western countries. So now we end up, the budget deficit in the United States soon will be largely to service previous debt. Soon will be what? To service previous debt. Okay, paying interest on previous debt. That's pretty much, you end up, this is called the debt spiral, and we're getting close to that. So these are the risks, not China, not Gaza, not the Ukraine, it's contained. The real risk is a pandemic. And we saw what a small virus could do. You just imagine a more lethal one. The effect of more lethal one on the economy, on the world. Կանխատեսումների մասով, որ ինձ հարցնում եք, պիտի ասեմ, որ ամենասկզբից սկսեմ, գիտեք, երբ որ շատ կարևոր է, երբ որ ինքնաթիռը օդում է, օդանավը ընկնում է, պարզ լինի, արդյոք եթե լինի փոթորիկ, օդանավը կդիմանա, թե ոչ։ Ես այս փոխաբերությունը ինչի նշեցի, որովհետև ես նախկինում աշխատում էի որպես trader, չնայած հիմա էլ եմ աշխատում որպես trader, բայց խնդրում եմ ոչ ոքի չասել, սա մեր մեջ մնա։ Եվ ինչու՞մ է կայանում իմ աշխատանքը հիմնականում։ Ես գնահատում եմ ռիսկերը եւ փորձում եմ հասկանալ արդյոք ընկերությունները, բիզնեսները իրենք տեղյակ են, որ իրենց օդանավը, այսինքն իրենց բիզնեսը պատրաստ չէ փոթորիկին դիմակայել։ Եվ փոխրունության մասին ենք այստեղ խոսում, իհարկե այդ գաղափարի։ Ուրեմն մի քանի, խոսքը գնաց կանխատեսումների մասին, մի քանի այսպես սպառնալիքներ կամ պոտենցիալ զարգացումներ եմ տեսնում, առաջինը համաճարակն է։ Ես կովիդից առաջ եմ նշել համաճարակի մասին, իմ սև կարապ գրքում, ու այնտեղ նշում էի, որ մարդիկ գիտեին, որ միայն կարապները միայն սպիտակ էին, հետո պարզվեց, որ նաև սև կարապներ կան, այսինքն մարդիկ միշտ չէ, որ տեղյակ են, թե ինչ զարգացումներ կարող են տեղի ունենալ, ու տեսանք, որ սա ռիսկի մեծ ազդակ է, մեծ աղբյուր է, քանի որ կարող են լինել տարատեսակ համաճարակներ։ Սա առաջինը։ Երկրորդը,
ֆինանսական համակարգի փլուզմանն է վերաբերում 2008 թվականի մեծ ֆինանսական ճգնաժամի մասին եմ ուզում խոսել, որը Ամերիկայում էր, ԱՄՆ-ում էր, եւ սա շատ ավելի բացասաբար անդրադարձավ մարդկանց կյանքի վրա, քան ենթադրենք մահացու հիվանդությունները կամ շատ լուրջ հիվանդությունները, որոնք կարող են լինել։ Այս ամենը մեղմելու, այս ամենին հակազդելու համար միջոցներ են անհրաժեշտ։ Փորձեմ ձեզ ինչ-որ թվեր ներկայացնել, օրինակ այդ ժամանակ 130 տրիլիոն դոլարի անշարժ գույքի ոլորտում խնդիրներ կային, որոնք ի հայտ էին եկել, նաև երբ որ խոսքը գնում էր հնայի աճի մասին, որևէ աճ չկար այդ ընթացքում, սա հանգեցնում էր ակտիվների հետ խնդիրներ կային, գնաճ կար եւ կառավարությունը տոկոսը դարձրել էր 0, այսինքն մեծ խնդիրներ կային, որոնք հանգեցնում էին անկայունությանը, ինձ համար սա իսկապես շատ լուրջ էր, այս տնտեսական կոլապսի, եթե կարելի է այդպես ասել։ Հիմա ԱՄՆ-ում, եթե խոսենք ինչ իրավիճակ է տիրում, ամենամեծ ռիսկը թերևս անշարժ գույքի շուկայի կոլապսն է, փլուզումը եւ պետք չէ կարդալ այն թերթերը, որոնք գիտեք առաջին էջի վրա այսպես աղաղակող վերնագրեր ունեն, որտեղ ասենք որտեղ խոսքը գնում է պատերազմի մասին կամ այլ երևույթի մասին, իրականում ինչպես ասացի առաջին կետը համաճարակն է, երկրորդը ֆինանսական ճգնաժամը, կոլապսը, որը կարող է լինել ակտիվներից ելնելով, եւ բացի դրանից չմոռանանք, որ երրորդ կետը կա, սա պարտքի անընդհատ ահագնացող չափսերն են արևմտյան երկրների համար, պարտքը հիմա ավելին է, քան նախկինում է եղել եւ տոկոսներ են կուտակվում նախկին ազգային պարտքից, այնպես որ սա կարծեք այսպես մի փոթորիկի շրջան է, որը անհնար է կանգնեցնել, ես դրա տրավիրակները չեմ տեսնում, սա է, այստեղ է իրական ռիսկը, այստեղ եւ համաճարակներում։ Իսկ եթե ձեզ ասում եմ, որ իրական ռիսկը, ասենք Չինաստանի հետ է կապված, Գազայի, Ուկրաինայի, դա այդքան էլ ճիշտ չէ, կարծում եմ այստեղ ավելի շատ ռիսկ է պարունակվում։ Օրինակ համաճարակի պարագայում տեսանք, թե մի փոքրիկ վիրուսը ինչ կարող է անել։ Պատկերացրեք, եթե վիրուսը լիներ մի քիչ ավելի մեծամասշտաբ կամ ավելի մահացու, այդ դեպքում ինչ կներ, իսկ չարժի պատկերացնել։ Yeah, the more an entity needs to rely on prediction, the more fragile they are. You see, if you have debt, you need to be very precise in your forecasting. You need to forecast. If you are robust, you don't care if there's a crisis or not, because being robust means not depending on a forecast. That would be my thing. Մի հավելում եմ ուզում անել փոխրունության, ամրության, կայունության մասին, գիտեք, եթե դուք ենթադրենք մեծ պարտք ունեք, ապա պետք է շատ ճշգրիտ կանխատեսում անեք եւ այդ կանխատեսման ճշգրտությունից մեծ բան է կախված։ Իսկ եթե դուք ավելի քիչ ճկուն եք եւ ենթադրենք ասում եք, որ ձեզ այսինքն այդ ճշգրիտ կանխատեսումը չեք իրականացնում, ապա միգուցե ձեզ համար շնորհակալություն պարոն նախարար, ավելի իսկ եթե դուք ավելի ուժեղ եք, շնորհակալ եմ շտկելու համար, ավելի ֆինանսապես ուժեղ եք, ապա ճգնաժամերը ձեզ համար որևէ խնդիր չեն ներկայացնում, այսինքն ֆինանսապես ավելի ուժեղ լինելու համար անհրաժեշտ է կարողանալ համադրել այս ամենը կանխատեսումների հետ եւ այսինքն ինչ որտեղ անորոշությունը նվազեցնել, եթե ճիշտ հասկացա, պարոն նախարար, շնորհակալություն։ Ես ուղղակի ավելացնեմ, երբ մի 6 տարի առաջ պարոն Թալեբը Միսկում ներկայացում էր հակափոխրոնություն գիրքը, ես ներկա էր ժամանակ, ինքը նշեց, որ մարդը, որ ջունգլից է դուրս գալիս, իսկ ջունգլիում մարդիկ պատրաստ են ամեն ինչի, ցանկացած անակնկալի, իրենք շատ ավելի հակափոխրոնն ավելի կայուն են, քան են մարդիկ, ովքեր քաղաքից են, այսպես ասած, սովոր ստանդարտ կանոնները եւ երբ որ ինչ-որ մի բան այդ կանոններին հակառակ է գնում, իրանք միանգամից կորցնում են իրենց կայունությունը եւ փխրվում են, այսպես ասած։ Այնպես որ իհարկե մենք հիմա ապրում ենք այդպիսի միջավայրում, երբ որ անկանխատեսելի բաները շատ են, պետք է նաեւ իմանալ, որ դա ունի իր դրական կողմը, այսինքն դա կոփում է մեր հասարակությանը, մեր երկրին, պատրաստ լինել հնարավոր բոլոր դեպքերին։ Պարոն
Պարոն Թալեբ, վերջին շրջանում ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված արևմուտքը պատժամիջոցների ենթարկել Ռուսաստանին եւ նաեւ մենք օրինակներ ունենք, երբ Իրանն է պատժամիջոցների տակ տարիներ շարունակ, տեսականորեն ինչպես են ազդում պատժամիջոցները եւ հնարավոր է արդյոք որ երկրները կարողանան այդ պատժամիջոցների պատճառով հզորացնել իրենց տնտեսությունը, փոխարինել իրենց տնտեսության ոլորտները հզորացնել, փոխարինեն ռեֆորմացնել տնտեսությունը ամբողջապես եւ ինչպես հնարավոր է որ պետությունները կարողանան դիմակայել այդ սանկցիաներին, արդյոք դրա հակառակ էֆեկտ նաև ունենում է հաշվի առնելով, որ տնտեսությունը վերափոխվում են, ավելի կայունանում են, հնարավոր է որ երկրները կարողանան ի վերջո տարիներ շարունակ մնալ պատժամիջոցների տակ եւ հզորանալ, հա? I made a comment after the first problem with Ukraine, which was the invasion of Crimea, that I noted, and actually I went to Russia after that, and because in anti-fragile I explained that a small stressor causes you to overcompensate by doing better. And effectively the Russian economy had some spots that did better. They started making their own mozzarella, I mean, stuff like that. So, and then let's remember that Iran has been under sanctions now for how long? 43 years. Okay, so a small stressor, a mild stressor, will eventually get someone to be stronger. Sanctions only work if they are like terminal. It's sort of like if I hit someone on the head mildly, the person will get stronger. If I use a hammer, the person's gone. So unless they use a hammer on Russia, I think they will get stronger. And Russia has seen a lot of adversity before. So now why the sanctions? They've had sanctions on Syria. First of all, the sanctions are a bureaucratic concept that makes no sense because it harms the population, not the government. Like in Syria, the US sanctions harmed Syrians, thinking like in South Africa, where the only case where sanctions ever worked, that people would turn people against their government. It did not. So what are you doing? You're punishing people. You're punishing Russian citizens for the sins of their bosses. Why don't you just, go one-on-one? I mean, just like, politicians should deal with politicians, not with the population. And they claim there's no democracy. If you claim there's no democracy, it means these people aren't involved in the decision that you're blaming them for. So I don't like sanctions. I don't like bureaucrats in Washington in general. There's something vicious about the way they do business. Beyond incompetence. It's beyond incompetence. Փոքրության մասին խոսեցի եւ հիմա ուզում եմ անդրադառնալ այն ինչ որ դուք ասում էիք երկրների իրավիճակի մասին, օրինակ Ուկրաինայի, երբ որ Ուկրաինայի վրա առաջին ներխուժումն եղավ, գիտեք, սկզբի Ռուսաստանի կողմից սկզբից պատժամիջոցները բավական մեղմ էին եւ ես այստեղ էլ կուզենայի խոսեի փոքրության, հակափոքրություն գաղափարների մասին, դեք երբ որ ստրեսը քիչ է լինում, ապա այսպես կոմպենսացիա է գնում եւ փորձում է տնտեսությունը առաջ շարժվել, օրինակ որպես դրա արդյունք Ռուսաստանը սկսեց արտադրել ենթադրենք իր սեփական մոցարելան։ Իրանը, եթե չեմ սխալվում, պարոն նախարար ուշեց, որ 43 տարի է արդեն գտնվում պատժամիջոցների տակ ու այստեղ խոսքը չի գնում փոքր ստրեսի մասին, այսինքն շատ կարևոր է ստրեսի աստիճանը հասկանալը։ Եվ եթե խոսում ենք պատժամիջոցների մասին, թույլ տվեք այսպիսի փոխաբերական, այսպիսի համեմատություն անցկացնել, պատկերացրեք, ես հարվածում եմ մարդու, ով որ հարված է, բայց թեթև եմ հարվածում, նա միգուցե ուշքի գա։ Սակայն եթե մուրճով հարվածեմ, դժվար ուշքի գա, այսինքն այստեղ ուժգնությունն է կարևոր եւ Ռուսաստանի պարագայում էլ ասեմ, որ Ռուսաստանի համար սա նոր չի այն առումով, որ այն Ռուսաստանը որպես երկիր սովոր է իր նկատմամբ բացասական ինչ որտեղ թշնամական վերաբերմունքի, Սիրիայի
պատժամիջոցների մասին էլ խոսեմ, որ իրականում դրանք խորը բյուրոկրատական իմաստ են կրում, այսինքն այդ առումով անիմաստ են, որովհետև չեն կարող թիրախավորել կառավարությունը, թիրախավորում են միայն ժողովրդին եւ Ռուսաստանի պարագայում է հենց հասարակ քաղաքացին է այդ ամեն ինչ դուզում, որովհետև պատժամիջոցները տարբերակ չունեն թիրախավորելու բուն կառավարությանը։ Օրինակ, եթե խոսքը գնում է ԱՄՆ պատժամիջոցների մասին Սիրիայի նկատմամբ կամ եթե դիտարկենք Հարավային Աֆրիկայի, Հարավաֆրիկյան Հանրապետության դեպքը, այնտեղ էլի կարծեք պատժվում են միայն սովորական մարդիկ, ովքեր այլ իրենց պետական գործիչների մեղքերի համար կարծեք ստիպած պատասխանատվություն են սկսում կրել ու այստեղ ես պատժամիջոցների գաղափարը այդքան էլ չեմ հավանում, որտեղ կարծում եմ, որ այստեղ ժողովրդավարության սկզբունք չկա, բացի դրանից սա շատ բյուրոկրատական է եւ կարծեք ինչ որ արատավոր բան լինի այս պատժամիջոցների մեջ եւ այնպիսի տպավորություն է, որ այն մարդիկ, ովքեր պատժամիջոցները կիրառում են, պարզապես բավական կոմպետենտ չեն, որպեսզի կարողանան դրանք ճիշտ կիրառել, սա իմ կարծիքը։ Լաուրա Սարգսյան, Սպուտնիկ Արմենիա, հարցս պարոն Թալեբին է ուղղված։ Ձեր կարծիքով ինչպես Հայաստանի պես երկրներին, որոնք փոքր են, ունեն բազմաթիվ խնդիրներ, անվտանգային, լոգիստիկ եւ այլը, դիմակայել այսօրվա արհավիրքներին, այսպես ձևակերպենք, եւ զբաղեցնել իրենց ուրույն դիրքը եւ տարածաշրջանային եւ ընդհանուր գլոբալ զարգացումների ֆոնին։ Շնորհակալություն։ And just an addition, because it's the same question actually. Որպես լրացում նաև հարցի, պարոն Թալեբը նշեց, որ առաջին անգամ է, չէ, Երևանում այս համաժողովին մասնակցելու նպատակով, ուզում եմ հասկանալ ինչու է որոշել ընդունել հրավերը եւ որքանով որ տեղեկացված է նաև Հայաստան մասին, ինչն է այստեղ իր համար հետաքրքիր։ Let me answer the second part first. I came to Armenia. I mean, it's like when you grow up in an Armenian neighborhood, in Lebanon, it's the natural fabric of the Christian part of Beirut. It's integrated with Armenians. So, of course, you're curious about coming to Armenia, okay, because you feel you've been there culturally before. If not physically, if not in the previous life. And I'm also very interested in genetics. And again, I said the first population, there's 3 waves of migration of Armenia. People think 1917, no. It was much before. And it was not during the Mardaitis, it was much before. So that's my connection to Armenia is more emotional than those things. That's the first one. And also, living in the West, or you're mixing with the diaspora, this very rich and very skilled Armenian diaspora, and it's part of my life. The going to Armenian events and stuff. So that's why I came to Armenia. It was like partly coming to something, a familiar place to see my cousins. Sorry, home. Partly, yeah, it has to be, yeah. So anyway, just as an example, right before coming here, I had dinner in an Aleppo Armenian restaurant in Beirut called Meyrig, all right? So it's part of life. Anyway, the second question, Armenia is a very sad story, but you've been losing territory now since Tigran, right? Armenia used to go to the Mediterranean. So I don't know how to express my, how my incomprehension of that mechanism. You've been shrinking forever, and that's just now you got another shock. You see. You got another shock now, even shrank further. So I don't know, maybe why is the world not more shocked at what's going on in Armenia? It's beyond me. Is it you have a diaspora? What's the diaspora doing? What's happened now is very sad. It's also very sad that I'm in Armenia and Mount Ararat is in Turkey. Okay, it's also very sad that the cultural space of Armenia extends all the way to Jerusalem, and in Jerusalem they're losing space
They've been shrinking. I mean, their territory in Jerusalem itself been shrinking based on recent news. So I don't know. I'm not speaking as part of my specialty of risk and uncertainty. I'm talking as a person, a human being, that why aren't more people offended? Maybe you need to be more active, in letting other people know, look what's happening here. We have an ethnic cleansing of monstrous proportion just happening and nobody's talking about it. Ես երկրորդ հարցից կսկսեմ ձեր թույլատվությամբ Լիբանանում հայերը շատ բնական կերպով ինտեգրվել են, այսինքն Լիբանանի Բեյրութի կյանքի անկախտելի մասն են կազմում։ Իհարկե ինձ համար շատ հետաքրքրական էր գալ տեսնել մի երկիր, որի մասին այդքան շատ բան գիտեմ եւ մշակութային կարեւորությունն եմ շատ լավ գիտակցում։ Ես չգիտեմ այստեղ ֆիզիկապես առաջին անգամ, բայց միգուցե անցյալ կյանքում, նախկին կյանքում այստեղ եւս եղել եմ։ Ինձ միշտ հետաքրքրում է գենետիկան։ Գիտեք, 3 ալիք է եղել հայերի միգրացիայի հետ կապված դեպի Լիբանան առաջին 1970-ական թվականից, միշտ որ լավ կյանքի պատճառով են հայերը տեղափոխվել։ Եվ ես ապրում եմ արևմուտքում, արևմտաբնակ եմ։ Համապատասխանաբար շատ հաճախ հայ սփյուռքի հետ եմ շփվում եւ հայ սփյուռքը մենք գիտենք որ ունի շատ տարբեր փորձագիտական կարողություններ, շատ հմուտ է, դա իմ աչքը դրա չի վրիպում, այսինքն Հայաստանը ինձ համար նաեւ ինչ որտեղ ոգեշնչման աղբյուր է։ Ես կասեի որ այստեղ գալով ինձ շատ հարազատ եմ զգում եւ պարոն նախարարը հավելեց, ասեք որ ձեզ զգում եք ինչպես տանը, այո, պարոն Թալեբի շնորհակից, այո, մասամբ նաեւ ինչպես տանը, որտեւ գիտեք Մինչ այստեղ գալը Հալեփում հայկական ռեստորանում եմ ճաշել, կարծեք անունը Մայրիկ, եւ վերադառնալով ձեր երկրորդ հարցին, ասեմ որ այսօր շատ տխուր է իրավիճակը, քանի որ Տիգրան Մեծի ժամանակ գիտեմ որ ծովից ծով Հայաստան կամ միջերկրական ծով էր հասնում Հայաստանի տարածքը եւ այսօրվա հասկացությամբ այնինչ տեսնում եմ անդադ տարածքային կրճատումներ են եղել պատմության ընթացքում Հայաստանի ու նաեւ այս վերջին ցնցումը շատ ծանր է։ Ես նույնիսկ չգիտեմ ինչ ասեմ, գիտեք, դուք ունեք շատ ուժեղ սփյուռք, որը կարող է կարևոր ներուժ ունենալ այս հարցում, բայց այս վերջին ցնցումը, որի մասին տեղեկացանք, շատ ծանր է ու նաև ինձ համար ցավոտ է այն փաստը, որ Արարատը ընդհանրեն գտնվում է Թուրքիայի տարածքում եւ նաև մեկ այլ փաստ է ինձ համար ցավոտ, քանի որ մշակութային առումով Հայաստանը հայի մշակույթը շատ լայն տարածում ունի, մինչև Երուսաղեմ ընդհուպ հասնում է։ Իսկ այժմ տեսնում ենք, որ նույնիսկ Երուսաղեմում է այս տարածքային կրճատումը, ընդհանրապես Երուսաղեմն է դառնում ավելի փոքր իր տարածքով։ Ես հիմա չեմ խոսում սոսկ որպես մասնագետ, որտեղ սա իմ մասնագիտությունից դուրս է։ Իմ մասնագիտությունը վերաբերում է ռիսկերին եւ անորոշությանը։ Իսկ այս առումով գիտեք շատ ծանր է որ մենք ականատես ենք լինում էթնիկ զտմանը ինչ կարելի անել չգիտեմ պարզապես միգուցե ավելի շատ տեղեկացնել աշխարհին որպեսզի աշխարհը ավելի իրազեկված լինի որ իր արժեքի այսպիսի բան է տեղի ունենում այսպիսի շատ ողբերգական իրավիճակ սա չեմ կարծում որ կզարմանաք որ հաճախ պարզապես տեղյակ չեն թե միգուցե արժի ավելի շատ տեղեկացնել One more comment that unfortunately, and as I wrote in Skin in the Game, countries don't have friends. Individuals have friends. Countries don't. Because countries are, the regime can change, the individual can change. As what happened with T.E. Lawrence, we saw this story. Sometimes the bureaucrats can't deliver anymore, or they're replaced with someone else, which is why you have to be careful which friends to pick. Եվս մի հավելում կուզենայի անեի իմ գրքում մաշկի որտեղ խոսում դրա մասին որ պետք է ամեն ինչ գալ իր մաշկի վրա նաև դրա մասին եմ խոսում որ ցավոք սրտի երկրները ընկերներ չունեն անհատները ընկերներ ունեն բայց երկրների մասշտաբով դրա մասին հնարավոր չէ խոսել քանի որ եթե ռեժիմը փոխվում է մեկ այլ բյուրոկրատիա է գալիս փոփոխություններ են տեղի ունենում այսինքն ինչ կարող եմ աստեղ այսել պետք է ավելի զգույշ ընտրել այն ընկերներին որ ունեք Ես այնուամենայնիվ կավելացնեմ, որպեսզի սենց ավելի լավատեսական նոտայով ավարտենք։ Ըստ էության, տեսեք, 3 տարի առաջ, երբ 44-րդ պատերազմները ավարտվել, տրամադրությունները
հիշում եք վատ էին եւ այլն, բայց 3 տարի անց հիմա կարող ենք հետ նայել եւ տեսնել, որ Հայաստանի տնտեսությունը, Հայաստանի դիմադրողականությունը էապես ավելի մեծացել է եւ տնտեսական առումով պետք է ասեմ կրկնապատկվել է Հայաստանի տնտեսությունը վերջի 3 տարվա ընթացքում, դե դոլարով վերցնենք եւ մենք մեր քաղաքականությունը կանոնը, որպեսզի Հայաստանը դառնա անհամեմատ ավելի բարձր դիմադրողական, ավելի զարգացած երկիր եւ կարող ենք հույսներս դնել մեր վրա եւ ոչ թե մեր ընկերների, որոնք ինչպես պրոֆեսորը ասաց, չկան։ Ընկերներ, պարոն Թալեբ, շնորհակալ ենք, եթե ավելացնելու ոչինչ չունեք, ապա այսքանով ավարտենք մեր ասուլիսը։ Շատ շնորհակալություն։